խնդիրը արկա է, խնդիրը բավական լուրջ է, որովհետև մենք արդեն 3-րդ շաբաթն է, անընդհատ ունենում ենք կնասպանության դեպքեր, որոնք չեն կարող չանհանգստացնել հասարակությանը և հատկապես այն կազմակերպություններին, որոնք հետևողականորեն զբաղվում են խնդրով։ Վիճակագրություն ունենք, որ շեկետեղաններ իրականում վիճակագրությունը սպանությունների դեպքերով իհարկե առնվազն 10 տարեկան զոհ է դառնում բռնության և կնասպանության դեպքերի վերաբերյալ մենք ունենք հաշվետվություն, որը այսօր ևս կարող եք վերցնել և ծանոթանալ, դրանք երկրորդ կնասպանության հաշվետվությունն է, որը ներառում է 2016-ից 17 թվականի դեպքերը, 18-ի և 19-ի վերաբերյալ մենք ունենանք արդեն հաջորդ տարի զեկույցը, բայց այն, որ դեպքերը շատ հաճախ լինում են այնպիսին, որ անգամ մարդը դիմելով ոստիկանություն, ահազանգելով խնդրի վերաբերյալ բավարար պաշտպանություն չի ստանում և այնուամենայնիվ դառնում է սպանության զոհ, դա շատ անհանգստացնող է և դրա վերաբերյալ պետք է բավական մանրամասն խոսել և քննարկել, թե ինչու է այդպես ստացվում։ Անդրադարձեք, Հայաստանում կան կառուցատուրեր, որոնք կարծես ավանդույթի համաձայն են տեղափոխվել, ու տրամադրությունը չծեծվել է շատ հաճախ թեկուզ մարզերում, թեկուզ իրերի այստեղել են կարմում պետ, այն կերպ են կարմում։ Այս մասով ինչ հատկապարտքը պետք է դառնա, որ գոնե մարդկանց մեջ այդ կարծատուրերը կոտրվեն։ Մենք տարիներ շարունակ բարձրաձայնել ենք դրա մասին, որ կարծրատիպերը հանդիսանում են բռնության, այսպես նախապատրաստող կայուն հող և այդ կարծրատիպերը եթե չփոխվեն հասարակության մեջ, մենք կունենանք շարունակական հանդուրժողականություն բռնության հանդեպ։ Եվ շատ կարևորում եմ երկու կարևորագույն օղակների՝ կրթական համակարգի և զանգվածային լրատվամիջոցների դերը այս ուղղությամբ, որովհետև եթե մենք չփորձենք հասարակության մեջ արմատացած կարծրատիպերը փոխել մեդիադաշտի միջոցով, կրթության ամբողջ համակարգի միջոցով, մենք չենք ունենա հանրային գիտակցության փոփոխություն և հանդուրժողականությունը հատկապես գենդերային բռնության նկատմամբ, կանանց հանդեպ բռնության նկատմամբ շարունակի հասարակության մեջ լինել գերիշխող և նախապատրաստել բռնությունների համար կայուն հող։